Իսկ դուք գիտե՞ք Զվարթնոց տաճարի անվան պատմությունը։ Եթե ոչ, լսեք։ Զվարթ բառը ժամանակակից հայերենում նշանակում է ուրախ, կայտառ, բայց միթե այդ իմաստն է արտահայտում տաճարի անվանումը։ Ոչ, իհարկե։ Տաճարի անվան պատմությունը կապում են Տրդատ III-ի և Գրիգոր Լուսավորչի հետ։ Ասում են, որ նրանց հանդիպումից հետո այնտեղ կառուցում են եկեղեցի և անվանում Զվարթնոց, որը խորհրդանշում էր Գրիգոր Լուսավորչին տեսիլքի ժամանակ հանդիպած հրեշտակներին։ Կամսար Ավետիսյանն իր հայագիտական էտյուդներում գրում է. «Այսպես էր կոչվում, որովհետև այն նվիրված էր նաև երկնային զվարթուններին, չէ՞ որ զվարթուն հայերեն նշանակել է նաև հրեշտակ, այնպես որ Զվարթնոց նշանակում է նաև հրեշտականոց»։ Միայն Սեբեոսն է տաճարը հիշատակում Զվարթնոց անվամբ, մյուս բոլոր պատմիչները տաճարը հիշատակում են Սուրբ Գրիգոր անվամբ։ Այլ աղբյուրներում հիշատակվում է նաև Վաղարշապատի Սուրբ Գրիգոր, Առապարի Սուրբ Գրիգոր անուններով։ Իսկ դուք Զվարթնոց պատմամշակութային արգելանոց թանգարանում եղե՞լ եք և ի՞նչ լրացումներ ունեք այդ տեղի մասին։